sûr, parce que dans le jeu, moi, quand tu vas rendre du chaleur par le coup, c'est un des liens. Tu sens la bonne de chaleur par le coup. Moi aussi, je vais te dire. Moi, je vais te dire. Որոշել եմ չկար կարողանալ բավարար եղանակներով ուծում է ողոքաբար ցուցարարների տարբեր խմբերի կողմից Բան Բարսեղյան պարակտում եղավ, մի մասը մնաց էստեղ, մյուս մասը գնաց ազատության հրապարակ, դուք ձեր դիրքորոշումն եմ ուզում իմանալ ես ամեն ինչ վերաբերած։ Պրոցեսին պարակտում ոչին, որովհետև այն ու ամենայնիվ երեք խմբերի պարոշներն են ունենում։ Այսինքն պեկան էլ այդ որոշում ես, մասնել չեղարկման։ Մի խումբը որոշեց, որ ճիշտ կլինի քննարկումներ անցկացնել ազատության հրապարակում և համախոհների հետ տեղափոխվեց ազատության հրապարակ։ Մինչև ժամը 1-ը գիշերվա, 2-ը մոտակից 100-150-200 մարդ կար այնտեղ։ Եվ գնացածների մեծ մասը վերադարձավ այստեղ, իսկ այստեղ երեկոյան պակաս մարդ չկար թվով, քան թերախորդորերը գիշեր այդ ժամերի մեջ իմ դիտարկումներ։ Եվ այստեղ խոսացրին մոտավորապես 1000 հոգի, 1000-ից մի քիչ ավելի մարդ։ Դեմոկրատիան ըստերության շարունակվում է։ Նախաձեռնման խումբը հասկանալի է, ասաց, որ մոտավորապես պատասխանատվություն չի ուզում ստանձնել հնարավոր ծեծ կրտուքի, բիրտուժի կիրառման բաների պետքերում, ինչը հասկանալի է, ոչ ոք չի պարտավորեցնում, ոչ ոք չի մեղադրում, չի էլ կարող մեղադրել նախաձեռնողներին, իրենք այդ դիրքորոշումը։ Այստեղ որևէ ինչ-որ կառավարչական ինչ կա ու չձևավորվի։ Մի քանի հոգի կազմակերպչական հարցերով են զբաղվում, ինչքան ենք հաջողվում գիշերվա ընթացքում։